Համաձայն եմ, ասում եմ։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում ձեր օգտագործման թույլտվության տրամադրման, դրա ժամկետի երկարաձգման, վերաձևակերպման, վերանայման, կասեցման, ուժը կորցրած ճանաչելու, դադարեցման կարգերը եւ ձեր օգտագործման թույլտվության օրինակելի ձևաթուղթը հորատանսերի անձնագրերի հորատանսկի նախագծային երկրաբանատեխնիկական կտրվածքի ձևերը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախ ասեմ, որ փոփոխությունը բխում է ջրային օրենսգրքից, մենք նախորդ տարի ենք ամբողջությամբ ընդունել ջրային օրենսգիրքը։ Նախագծի ընդունմամբ ըստ էության ջր օգտագործման թույլտվության տրամադրման գործընթացը կհստակեցվի եւ հստակ եւ մատչելի կլինի քաղաքացիների համար։ Առաջինը հստակեցրել ենք ջր օգտագործման թույլտվության տրամադրման ժամանակ պահանջվող փաստաթղթերի ցանկը, տարանջատել ենք ըստ նպատակների, այսինքն գործող կարգավորմամբ անկախ նպատակից, ինչ նպատակով է ջր օգտագործման թույլտվությունը ակնկալվում, նույն ցանկնա թղթերի, փաստաթղթերի պահանջվում, մենք հիմա տարբերակել ենք հստակ, որի դեպքում ինչ փաստաթղթեր են պահանջվում։ Երկրորդը, սահմանել ենք, թե որ մարմինների տեղեկատվության վրա է, որ պետք է լիազոր մարմինը գնահատի հայտի դրական կամ բացական եզրակացությունը, գործող կարգավորումով որևէ նման տեղեկատվության պահանջ չունենք։ Հաջորդը, ըստ էության, մանրամասը ներկայացվում է ջր օգտագործման թույլտվության տրամադրման, դրա ժամկետի երկարաձգման, վերաձևակերպման, վերանայման, կասեցման, ուժը կորցրած ճանաչելու և դադարեցման դեպքերը, գործող կարգավորումներով սրանք որևէ կերպ տարբերակված չեն և հայտնի չի, թե որի դեպքում ինչ փաստաթղթեր են պետք։ Հիմա հստակեցնում ենք, որ քաղաքացիների համար հստակ լինի, որ դեպքում ինչ գործընթաց է ենթադրում։ Եվս մի կարևոր փոփոխություն, ստորերկրյա ջրային ռեսուրսների դեպքում բացի թույլտվությունից մենք նաև անձնագիր ենք տրամադրում, իսկ անձնագրի մեջ թույլտվության ժամկետը չի ֆիքսվում, դա ռիսկ է, ռիսկ ունի, որ երկարացման դեպքում մենք հնարավորություն չենք ունենում թույլտվությունը վերանայել, իսկ քանի որ ինքը ստորերկրյա ջրային ռեսուրսներից է թույլտվությունը, խորքային հորերից, կլիմայական փոփոխությունների պարագայում ըստ էության ջրերի մասով խնդիրներ ունենք, եւ նաեւ այս կարգավորումը մեզ կօգնի թույլտվության ժամկետի հետ վերանայման երկարացման պարագայում նաեւ վերանայենք այդ պահին արդեն ջրային ռեսուրսը մեզ թույլ տալիս է, որ ջր օգտագործման թույլտվությունը լինի X չափի ջրար և ոչ ավելի քիչ կամ ավել։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգել գործընկերներ, կարծում եմ, որ ժամանակն է կամ գուցե անցել է այդ ժամանակը, որ մենք պետք է արձանագրենք, որ անհրաժեշտ է բոլոր մակարդակներում ջրի նկատմամբ մեր վերաբերմունքի փոփոխություն, որովհետև ըստ էության ջրի ճգնաժամը արդեն Հայաստանի Հանրապետությունում է, և դա մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ջրի ճգնաժամը ահագնանում է նաև նրանով, մի փոքր վերադառնալով ճգնաժամի թեմային, դա գլոբալ ճգնաժամ է, այսինքն ջրի ճգնաժամը գլոբալ բնույթ է գրում, իսկ Հայաստանում այդ ճգնաժամը խորանում է ենթակառուցվածքների ըստ էության բացակայությամբ կամ մաշվածությամբ, և երկրորդը ջրի նկատմամբ մեր ունեցած վերաբերմունքով։ Ես նախ կարծում եմ, որ եթե մենք այսպես քարտեզագրենք և շրջենք բնակավայրերով, մարզերով, ինչը ես հիմա անում եմ, մեծ անակնկալի կգանք, թե ջրի պրոբլեմը ինչ մեծ ծավալների է։ Մենք ոչ մեկս չենք պատկերացնում, ոչ մեկս չենք պատկերացնում, կամ համեն դեպս մեզնից քչերն են պատկերացնում, թե ջրի պրոբլեմը Հայաստանի Հանրապետությունում ինչ ծավալի է, իսկ ջրի պրոբլեմը ահռելի ծավալի է։ Ես օրինակ վերջերս Գեղարքունիքի մարզ կատարած այցի ընթացքում շատ դառնությամբ արձանագրեցի, որ Հանրապետության ամենամեծ գյուղերից մեկը, ներքին Գետաշեն գյուղը, ջրի լրջագույն պրոբլեմ ունի, ոռոգման ջրի, խմելու ջրի, կոյուղու և այդպես շարունակ։
Եվ նաև մերձակա գյուղերը, բայց մյուս կողմից, երբ որ մենք շարժվում էինք, ես ճանապարհներին տեսա մի քանի աղբյուրներ, այսքան խողովակներով, որտեղ ջուրը ուղղակի հոսում էր. Եվ գուցե պատճառը հետևանքային կապը հենց ուղիղ չի, բայց ինչ որ կապ այդտեղ կա. Մի կողմից մենք ունենք ջրի պրոբլեմ, ջուր չկա. Մարդիկ խմելու ջուր չունեն. Մյուս կողմից տարբեր տեղերում տեսնում ենք խողովակներ, որոնցից ջուրը անընդհատ 24 ժամ հոսում է ու ոչ մեկ չի ասում, բայց այս ջուրը ում հաշվին է հոսում, ինչու է հոսում, ուր է հոսում եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ սա համատարած պրոբլեմ է։ Եվ ես կարծում եմ, որ իհարկե երբ որ սա մեր հաջորդ ռազմավարական ծրագիրը պետք է լինի, եթե այսպես հերթով թվարկեմ, ճանապարհների խնդիրը, դպրոցների, մանկապարտեզների, առողջապահական համակարգերի, մենք այս ծրագրերը հոսքագծի վրա դնելուց հետո մենք պետք է շատ լուրջ վերաբերվենք ջրի պրոբլեմներով։ Ջուրը այսօր, եկեք խոստովանենք, Հայաստանի Հանրապետությունում ջուրը չի կառավարվում, ջուրը ուղղակի հոսում է, բայց չի կառավարվում։ Կան կազմակերպություններ, պաշտոնյաներ, չգիտեմ, ընդհացակարգեր, օրենքներ, կառավարության որոշումներ, բայց ջուրը հանրապետությունում չի կառավարվում։ Եվ սա մեր մեծագույն խնդիրն է, մենք այստեղ գիտելիքի պրոբլեմ էլ ունենք։ Մենք չգիտենք էլ ջուրը ինչպես, ինչ է նշանակում ջրի կառավարում։ Ասենք օրինակ, և սա լրջագույն պրոբլեմը, որտեղ մենք պետք է շատ լուրջ որոշումներ կայացնենք։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք մոտենում ենք որոշումների կայացման փուլին, ամեն անգամ էլի 6 ամիս առաջ սկսում է նույն գործընթացը։ Հիմա էլ մենք խոսում ենք, որոշումներ ենք կայացրել ձկնաբուծարանների փակ ցիկլի անցնելու վերաբերյալ, կայացրել ենք որոշում անցած տարի, ճիշտ է։ Հիմա կամաց, որը պետք է հունվարի 1-ից 24 թվի ուժի մեջ մտնի, ճիշտ է։ Հիմա կամաց, քայլ, կամ շշուկով, մի քիչ կիշաձայն, բան ասում են, դե գիտեք ոնց որ այդ որոշումը իրականանալի չի, ես համաձայն չեմ այդ տրամաբանության հետ։ Ձկնաբուծարանները կսնան, կանան, ես կանեն, են կանեն։ Նախ ես ուզում եմ վերադառնամ բանի, սննդի անվտանգության ոլորտին, և մենք մեզ հարց պետք է տանք։ Այդ ձկնաբուծարաններում, երբ որ այդ ձկի բթման պրոցեսը տեղի ունենում, շուկայում հայտնված արտադրանքը ինչքանով է համապատասխանում սննդի անվտանգության կանոններին, դա ինչ ազդեցություն է ունենում մեր առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության վրա։ Եվ ես ընդհանրապես կներեք, համաձայն չեմ այդ տրամաբանությանը, որ մենք պետք է անընդհատ բանի, այդ պատանդի կարգավիճակում անընդհատ որոշումներ կայացնենք, փոխենք, որոշումներ կայացնենք, փոխենք։ Ոչ, մենք տարի ու կես առաջ ենք այդ որոշումները կայացրել և մարդկանց ժամանակ ենք տվել, որպեսզի ներդրումներ անեն։ Իսկ ով է ասել, որ պետք է եկամուտներ ստանան, կասկածելի արտադրանք թողարկեն շուկա, հետո էլ անընդհատ բան անեն, անընդհատ շանտաժի միջոցով, թե բանը կսնան, կանանք, ես կանենք, ձեր ռիսկն է։ Ձեր ռիսկն է, իսկ ով ասել, որ ես հասկանում եմ, որ պետությունը պետք է տնտեսությանը աջակցի, բայց ով ասել, որ պետությունը իր բոլոր ջրային ռեսուրսները, ես էլ եմ ասում, եկեք մի հատ հաշվենք, մենք տարեկան ինչքանի ջուր ենք ծախսում, ուղղակի ծախսում, վատնում և ինչքանի ձուկ ենք արտադրում։ Պետություն ի վերջո օգտակար գործողության գործակիցը ինչքան է, այդ հաշվարկը որևէ մեկը արել է։ Ես կարծում եմ, լուրջ հաշվարկ չի արվել, այսինքն մենք արտադրված ձկի և ոչ մեկ չի, այդ է, ջրի նկատմամբ վերաբերմունք հետ է, ոչ մեկ չի հաշվում, պետությունը ինչքան կորցրեց, որ այդ ջուրը մտավ ջրավազան, դարձավ ձուկ ու գնաց կորավ, տասնյակ տարիներ ու միլիարդներ են պետք այդ ջրային ռեսուրսները վերականգնելու համար, այս բալանսը որևէ մեկը հաշվել է, իհարկե չի հաշվել։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհակառակը ձկնարդյունաբերությանը ոչ մի բան չի սպառնում, եթե մենք նկատի ունենք ձկնարդյունաբերություն և ոչ թե ջրերի վատնում։ Եվ ես հստակ ասել եմ, չի փոխվելու այդ որոշումը,
չի փոխվելու, ես նախարարին դեռ 3 ամիս առաջ եմ ասել, ասել եմ ոլորտի ներկայացուցիչներին հրավիրեք եւ ասեք, որ չի փոխվելու այդ որոշումը, փակվելու են, թող փակվեն, որտեղ ոչ մեկ իրանց իրավունք չի տվել հանրային պետական ռեսուրսը օգտագործել բան անելու համար, ասենք ենթադրենք կասկածելի որակի արտադրանք շուկան նետելու համար։ Եվ ես հանձնարարում եմ, որ սննդի անվտանգության տեսչությունը շատ խիստ վերահսկողություն սահմանի, արդյոք ձկնաբուծարաններում արտադրված արտադրանքը համապատասխանում են սննդի անվտանգության ստանդարտներին։ Եվ այդ լոբինգի բոլոր միջոցներն էլ բան արեք, դադարեցրեք, որը մեկը իմ մոտ չմտնի, ասի գիտեք ինչ, եկեք ամեն դեպքում այդ որոշումը չի հետաձգվելու, թող գնան, մենք էլ ներդրումների աջակցության ծրագիր ունենք, լիզինգի ծրագիր ունենք, ամեն, այսինքն այսօր չկա, տեխնիկան առնում են պետությունը աջակցումա, ներդրում անում են պետությունը աջակցումա, այսինքն ամեն ինչով աջակցում ենք, պետք է մարդիկ վերաբերմունքը փոխեն առաջին հերթին ջրի նկատմամբ։ Եվ նաև բանի որոշում, մենք էլ մեր որոշումների նկատմամբ վերաբերմունքը պետք է փոխենք։ Հիմա ես օրինակ նախորդ օրը մտել եմ բան սուպերմարկետ եւ ինձ իմ գնած ապրանքը տվել են նույն տոպրակով, ինչ որ տալիս էին 5 տարի առաջ։ Մինչդեռ մենք ես բանում, ես դալիճում քննարկում ենք, որ մենք հիմա չգիտեմ ինչ հաստությունից բան տոպրակները արգելում ենք, չի լինելու, չի օգտագործվելու, ով ունի պարզաբանումը, ինչի ա տենց, ունի որևէ մեկը այդ հարցի պարզաբանումը, համեցեք։ Բան վարչապետ, նախ ասեմ, որ այս կարգավորումը հենց ջրի օգտագործման թույլտվությունների կառավարման իմաստով շատ կարևոր է, երկրորդը 2024 թվականի հունվարի 1-ից ջրային օրենսգրքով ուժի մեջ կմտնի ձկնաբուծարանների փակ շրջանառու համակարգը, և նաև ուզում եմ օգտվելով առիթից ասեմ, որ 2024 թվականի հունվարի 1-ից բոլոր ջրօգտագործողները էլեկտրաչափական ջրաչափեր պետք է ունենան, սա ևս կարևոր կարգավորում է, և որևէ փոփոխություն այս որոշումներում չի լինի։ Կապված տոպրակների հետ ըստեղության 19 թվի կարգավորումով, օրենսդրական փոփոխությունով 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ կարգավորումը, առայն որ միջև արգելվում է պոլիէթիլենային տոպրակների միջև 50 միկրոն հաստության վաճառքը, եւ այստեղ կարծում եմ համայնքները ինչքան հնարավոր է վերահսկողություն իրականացրեցին, բայց սա ամբողջական արդյունք չտվեց, մենք հիմա նախագիծ ունենք, որով ըստ էության պոլիէթիլենային տոպրակների որևէ տեսակի վաճառքն ենք արգելելու, եւ նաեւ մեկանգամյա պլաստիկ տարաների վաճառքն ենք արգելելու, եւ հուսամ նաեւ այս որոշումով կարողանանք այս տոպրակների խնդիրը լուծել, և վերահսկողությունն է ակնկալում ենք, որ տեսչականները կանեն և արդյունքը ավելի լավ կլինի։ Շատ լավ, այդտեղ պետք է հետևողական լինել, և ջրի նկատմամբ վերաբերմունքի փոփոխության մասին, երբ որ խոսում ենք, շրջակա միջավայրի նկատմամբ վերաբերմունքն էլ պետք է փոխվի, որովհետև դրանք իրար հետ փոխկապակցված են։ Նույնը վերաբերվում է նաև սրճարաններում, նույնիսկ բացօթյա սրճարաններում ծխելու արգելքին, մենք ի հեճուկս մեր կայացրած որոշմամբ տեսնում ենք, որ այդ երևույթը շարունակվում է, դրա հետ կապված ինչ պարզաբանում ունեք, պարոն նախարար։ Շնորհակալություն մեր ձարգու պարոն վարչապետ, թույլ տվեք ներկայացնեմ 2023 թվականի կատարված աշխատանքները, իրոք մտահոգի չա, պարոն վարչապետ, ուրեմն 2023 թվականի հունվարի 1-ից մինչ այսօր կազմվել է ընդհանուր 7186 վարչական արձանագրություն, որից 790-ը հանրային սննդի օբյեկտների, այս շաբաթվա ընթացքում 31 արձանագրություն, արգելած վայրերում 6044 արձանագրություն, այս շաբաթվա ընթացքում 210 արձանագրություն վարչական, և 352 պաշտոնատար անձի նկատմամբ այս շաբաթվա ընթացքում 15 վարչական արձանագրություն։ Պարոն վարչապետ, կակտիվացնենք, ամեն ինչ կանենք, որ ունենանք դրական արդյունքներ։